Մարտակերտի շրջանում կյանքն ընթանում է բնականոն հունով։ Շրջվարչակազմի ղեկավարը հերքում է լուրու, թե իբր ադրբեջանցիների ավտոշարասյան ճանապարհը շաբաթ կամ կիրակի փակել են։ Այդ ճանապարհն ադրբեջանցիների համար փակ է դեկտեմբերի 12-ից և չի գործելու, մինչև չբացվի Արցախի կյանքի միակ ճանապարհը։ Պակասներ կան մի քիչ, հա, գոյատևում է նորմալ։ Խոշաբի մատուրը քանչկա, հանգիստա, կարգի համաձայն օպերատիվ շտաբի հետ քննարկման արդյունքներով նույն փոխանցեշտա բարեկները բավարարելու հրատապ բավարարումը։ Ասկերանի շրջանում առանձինապրանքատեսակների պակաս չկա, սակայն պահեստներում պաշարանվազում է։ Ամենամտահոգիչն այն ընտանիքների վիճակն է, որոնք ճանապարհի փակման հետևանքով չեն կարողանում տուն վերադառնալ։ Մեզենա ունենք 15 ընտանիք, որ գտնվում են հիմնականում Գորիսում։ Կապոպա համակերանց հետ մեկ երեխա է, որ գտնվում է Խմբում, որ Եվրատեսիլին մասնակցել են, որ առանց ծնողի է այնտեղ։ Մնացածը կամ մեկ կամ օր հետ են էլի, դի առանց ծնողների չկան։ Մարտունի իմ շրջանային օպերատիվ շտաբը ձևավորվել է դեկտեմբերի 14-ին, ընդգրկված է 22 անձ, ամենօրյա ռեժիմով մշտադիտարկում է արվում։ Այն հարցերը, որոնք պետք է լուծվեն օպերատիվ շտաբի, հարաբերական օպերատիվ շտաբի սահմանված կարգով, գրավոր զեկուցում է հարաբերական օպերատիվ շտաբ համապատասխան ուղղություններով և բոլոր հարցերը լուծվում է։ Բարելիքի հարցով ցանկացած պրոբլեմ առաջանալու դեպքում դիմում են մեզ, մենք հարաբերական օպերատիվ շտաբի սահմանված կարգով հայտեր ենք ներկայացնում, հայտերը հաստատվելու դեպքում համապատասխան կարգով նույն ճանապարհով էլեկտրոնային տարբերակով շատ արագ համապատասխան չեկերը ուղարկվում է ակային կամ վարչակազմ և տրամադրվում է բնակիչներին կամ հիմնարկցանարկություններին։ Միջանցքը փակելու պահից Շուշիի շրջանի Եղծահող, Լիսագոր, Հինշեն և Մեծշեն համայնքները մնում է Ստեփանակերտից կտրված։ Հայաստանից Արցախ եկող քաղաքացիների մի մասն էլ ավելի քան 20 հոգի հենց Լիսագորում է սպասում ճանապարհի բացմանը։ Բոլոր օրը կան երկիրքան կան կապտում են բոլոր համայնքի ղեկավարները հետ, ցանկամթերքը հարցրուցում է կենտրոնացված համակարգելով գոհապետերի կողմից, իրենց համարագրված մեքենաներով ըստ պահանջարկի Գորիսի շրջանի տեղ ջուրից Գորիսից հոնդու ապահովում են։ Տեղորակը մատակարաված առաջնահերթության առավելիշ տեղորակները Գորիսի շրջանից։ Կարմիր Խաչի ուղեկցությամբ Ստեփանակերտի Հանրապետական բժշկական կենտրոնի հիվանդներից մեկը շտապօգնության մեքենայով ճանապարհվել է Երևան։ Հիվանդը բուժհաստատության տնօրեն Մհեր Մուսալյանի խոսքով սրտի հրատապ վիրահատության կարիք ունի։ Երեքօր ստացանարում պարկելուց հետո արդեն մենք ողարկել ենք հիվանդին տուն, որը ստանում էր ամբուլատորը բուժում և սպասում էր ճանապարհի բացման։ Այսօր Կարմիր Խաչի ուղեկցությամբ բարեբախտաբար ստացվեց տեղափոխվեց 1960 թվականին ծնված այդ տղամարդը տեղափոխվեց նոր բարձր բժշկական կենտրոն, որտեղ տեղյակ են, որտեղ պետք է իրականացնել համապատասխան վիրահատական միջամտությունը։ Այս պահին ունենք 92 հիվանդ, որոնք ստանում են ստացանոր բուժում, որոնցից 11-ը գտնվում է վերակենդանացման բաժամունքում։ Ադրբեջանական լրատվամիջոցների կադրերում երևում է, թե ինչպես է շտապօգնության մեքենան Կարմիր Խաչի ուղեկցությամբ անցնում Լաչինի միջանցքով, որը փակ է արդեն մեկ շաբաթից ավելի։ Շտապօգնության մեկ այլ մեքենա սպասում էր Գորիսում հիվանդին Երևանի Նորքմարաշ բժշկական կենտրոն տեղափոխելու համար։ Գենադե Երեմյան, Էպիկենտրոն, Արցախ։